Fjatë të kërkire orë papën, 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 janë, hastat e cima asatësën. Asma gënum e sveçnum e hipoteka i vartë, inë që i hamarë, vorë pisi unë e nasë tunë. I masës të inë qërë, asma më jetë e tunë e kuzëm karëtësek, ta vartë veçrek. I masatë u rishbaner zhëgurtë. Եթե ուզում ես տուն, գնա տան վարձ վերցրա, եթե ուզում ես մանկապարտեզ, գնա մանկապարտեզի վարձ վերցրա, եթե ուզում ես դիմականությունը վերցնես, գնա դիմականություն վերցնելու վարկ վերցրա, մեր ասաց հետ է, բայց կարվաղոցուն եք էլ ասմա իմ ընդհանիք, իմ ընթացիք ծախսերի համար, տվեք իս փող, ընթացիք ծախսերը, որը ես միգուցե կուղարկեմ կապիտալ շինարարության վրա, միգուցե, այս վարկերից կգնա, Ազնիվ խոսքի վրա, որով հետև մենք գտնվում ենք պարտք հնա այս ինչ շեմի մեջ, դրա համար մեր ներգրավված վարգերը չեն կարող կապիտալ ծախսեր դանով են պայմանավորված, շատ չմտնեմ ֆիսկալ ոսկե կանոն եւ այլնի մեջ։ Ես ուրիշ բան եմ ասում, ասեմ, եթե դու գնում էիք, վերցնում էիք, օրինակ կապիտալ շինարարության համար, վարկ, ձեզ միած սիրունիք էլ դրամաշնոր էին տալի, միած սիրուն դրամաշնոր էին տալի, օրինակ, Հրազդան Կոտայ Գեղարքունիքի սանիտարական աղբավայրի կառուցման վրա 5 միլիոն վարկ, պլուս 5 միլիոն էլ կապեքս, դրամաշնոր։ Այսինքն դրանով եթե բաժանում էի տոկոսը կրկնակի կիսվում էր։ Խնդիրը նրանում է, որ կառավարությունը քրոնիկ ձախողում է բոլոր միջազգային ծրագրերը։ Ձախողում է, որովհետև կծում է այսենց մի հատ մեծ բարեվարկության համաձայնագիր, ինչպես պետք է կազմակերպվի մրցույթը։ Ինչպես պետք է հաշվետվությունները ներկայացնեն, ինչպես պետք է այդ ծագերը մոնիտորինգի ենթարկվեն։ Էս ասա խնդիրը, փոխանակ կառավարությունը իրան մեջ, իրան ներսում, իրոք բարեփոխվի և այդ ինստիտուցիոնալ կարողությունները զարգացնի, մեզ բոլորիս, մեզ սերունդին, մեր գալիք սերունդերին կծումը արտաքին խոշոր պարտքերի տակ։ Խնդիրը կառավարության գործնեության արդյունավետության մեջ է։ Շնորհակալություն։